Ցուլ տղամարդը սիրում է կանխատեսելիություն և հստակություն։ Նա իրեն վատ է զգում անորոշ իրավիճակներում և դժվարությամբ է հարմարվում հանկարծակի փոփոխություններին։ Այդ պատճառով նա նախընտրում է կառուցել իր կյանքը կայուն հիմքերի վրա, խուսափելով ռիսկային փորձարկումներից, եթե դրանք չունեն իրական արժեք կամ ապագա։ Հարաբերություններում ցուլ տղամարդը հավատարիմ է, նվիրված և պաշտպանող։ Նա չի սիրում խաղեր, մանիպուլյացիաներ կամ անհասկանալի պահվածք։ Եթե նա ընտրում է որևէ մեկին, ապա երկարաժամկետ հեռանկարով։ Նրա սերը դրսևորվում է գործերով, հոգատարությամբ, աջակցությամբ և նյութական ու զգացմունքային ապահովությամբ։ Զգացմունքները արտահայտելու հարցում ցուլ տղամարդը միշտ չէ, որ խոսքային է։ Նա հաճախ իր սերը ցույց է տալիս գործողություններով, օգնությամբ, ներկայությամբ, հարմարավետ միջավայր ստեղծելով։ Նրա համար կարևոր է ֆիզիկական մոտիկությունը, ջերմ շփումը և վստահության մթնոլորտը։ Ցուլ տղամարդը ունի նաև գեղագիտական զարգացած ճաշակ։ Նա գնահատում է գեղեցիկ երաժշտությունը, լավ պատրաստված ուտեստները, բնությունը և որակյալ արվեստը։ Այս սերը գեղեցկության հանդեպ հաճախ արտահայտվում է նաև նրա արտաքին տեսքով և ապրելակերպում։ Չնայած իր դրական կողմերին, ցուլ տղամարդը կարող է լինել չափազանց համառ և դժվար զիջող։ Երբ նա ինչ-որ բան ճիշտ է համարում, դժվար է նրան համոզել հակառակում։ Նա երբեմն կարող է չափից դուրս կառչել իր սովորություններից կամ մարդկանցից, վախենալով կորցնել կայունությունը։ Ընդհանուր առմամբ ցուլ տղամարդը ուժեղ, վստահելի և երկար ճանապարհ անցնող մարդ է։ Նա այն զուգընկերն ու անձնավորությունն է, որի վրա կարելի է հենվել, եթե պատրաստ եք ընդունել նրա դանդաղ, բայց հաստատ քայլերը և գնահատել խորքային, ոչ աղմկուն ուժը։